Նոր Նորքի և Տաշիրի Վեգա հիպերմարկետներում բազմամարդ է, հաշված րոպեներից կսկսվի խաղարկությունը։ Հաճախորդները անհամբերությամբ շտապում են լրացնել խաղարկության կտրոնները և գցել թափանցիկ արկղի մեջ։ Տարատեսակ կենցաղային տեխնիկայի հետ խաղարկվեց նաև 60 Mercedes ավտոմեքենաներից հերթականը։ Օգոստոսին խաղարկվող 3 մեքենաներն էլ բաժին հասան կանանց՝ Աննա Մկրտչյանին, Արևհատ Խաչատրյանին և Մերի Աբրահամյանին։ Գյուղ Պուշկինո առել ենք լվացքի մեքենա, շահել ենք ավտոմեքենա, շնորհակալություն Վեգա խանութներին։ 60 Mercedes ավտոմեքենաներից օգոստոսի ընթացքում խաղարկվեց 3-ը, դրանցից 2-ը խաղարկվեցին օգոստոսի 4-ին և 25-ին Երևանում, Նոր Նորքի Վեգա հիպերմարկետում, իսկ 3-րդը օգոստոսի 18-ին Տաշիրի Վեգա սրահում։ Ճիշտն ասած, անցնում էի, բայց չէի լսում, ուղղակի չէի հավատում, հետո եկա, իմացա, ուղղակի դողացի այդքան բան։ Ինչ ես զգացի, թող յուրաքանչյուրը զգան։ Վեգա խանութրանից գնել ենք միջասենյակի կահույք, լվացքի մեքենա, փոշեկուլ և այլ մանր կենցաղային տեխնիկա և մասնակցել եմ խաղացությանը, որի արդյունքում շահել եմ Mercedes մագնիշի ավտոմեքենան։ Անչափ շնորհակալ եմ Վեգա խանութրաններից բարձր մակարդակով սպասարկելու համար և ընդհանրապես այս խաղացություն, այս հաճույքը պատճառելու համար։ Հերթական Mercedes ավտոմեքենան կխաղարկվի սեպտեմբերի 7-ին Մեղրիի Վեգա սրահում, իսկ Երևանի հաջորդ խաղարկությունը տեղի կունենա սեպտեմբերի 15-ին։ Անի Օհանյան, Էպիկենտրոն։